İnternasyon yok tevazani çatı ve gurme hanıca kötü. En samanları vorun gurka, neyte samanları tıntana biz çiyama patasam. Sırank 73 dolu 75 tevazani GPS'a. Bir eksput mu ikmendi? Yani hiç informasyon peçer. Çatı ve gurme. Hima, ne? Dur, kangatsek. Cişta. Hima, esor andehem. Et markans aşki araç. Hanzlumen et taraskın. Hima, թողի գնան գոնե այդ մարդկանց մոտ լինեն գալու ենք ստեղ ինչքան էլ ուզեք ձեր կողքը գնա ճերամտություն ենք մտի ապահովել այն մարդ էջի ինչքան էլ գոնե ավտոմատիկ շատ շնորհակալ ենք բայց դուք չեք կարա մեր ավտոմատիկ չի ասում ենք այդ սամատի գորքին է ճերամտություն մտի ապահովել մենք ենք գնալ սամատական երկրորդ զինվորական ազգով ենք զինվորական արդեն դե վերջում ինչքան դուք եք զինվորական այդքան եմ ես եկեք բան չունեմ ասել հարգում եմ ձեզ ձեր մանդատը ձեր խոսափողը անկախ ամեն ինչից որ դու վիդեո կարտախ ընդների մասին դուք բարձրացնում մենք անկախ ամեն ինչից այլ ընտրանք ճանապարհից բացատրեմ եւ օգնեցի թե բացառություն անեք ձեզ չեք եք թողեք ու ուղի տարբերությունը ասեմ 18 կիլոմետրը երեւի մի 20 ռուբլի ժամային տարբերությամբ եթե մեր դանի մոտ տաթիվի մոտով եք հասնում այդ ճանապարհը կիսականդը կարող է չհասնի չի ասֆալտը պատված արդեն ասում չի հենց դուր ընդդեղից եկած մարդիկ զանգեցին ասին տենց չգնաք տենց վատա արդեն 25 դատավորվել ու ասել հա նորմալ հա նորմալ ամեն օր մեկ մեկ եք թողեք կարա գնանք հաստենք ժորժ ջան արդեն ընդդեղ մարդիկ մի հատ հարց ու մանեք մեկ ժողովրդավար եք չի լինի գնում ինչ նպատակով գնում ռուսավոր հայաստանի պատգամավորներն են ուզում են գնան կապան լինենք կապանի ժողովրդավար Ճանապարհ տան թե ոչ Ժողովուրդ ջան, այո գորացող չկա, մի հատ այո էլ գորացեք, սեն չի լինի մենակ ոչ ասելով։ Ջան, ժողովուրդ ջան, ժողովուրդ ջան, որոշումը չի ասած։ Չի ասած ոչ։ Դա որոշումը։ Այդպես ցանում այն ֆայլը ազգային ժողովուրդ, մեկ գրացեք մեկին։ Մեկ գերի ջան, գերի սկսել։ Այդ բանը նույնը։ Մենք դեռ ժողովուրդ ենք պարտավոր ենք ընդդեմ։ Արի ապրի ինքե գալու ես դե գալու ես խոսես թռնելու ես թռնելու ես Մեկ իմ տունը տամ են, ես ինչ եմ անում, ասի, հարցիս պատասխան։ Ճամփի տակի ծառ, 11 ընտանիք է բողոք։ Ինչ եմ անում, ասի, երկու ժամը ինքի թռնում է։ Եկ երա շողորը հուա։ Ձեր Ոչ թե Երևանից մտածեմ, ըստեղ ի՞նչ ա կատարվում դեպան, որ քո խնդիրը ռեալ դինամ ու գնանք այն մարդուն, ով պիտի անի կամ ստիպեմ անի կամ ասեմ եղբայր, չես կանես, գնա, գանք անենք այդ քանը։ Ոնց չեմ անում։ Ինչի՞ չեմ անում։ Ձևականա, քալնել, քալնել, ամեն ինչներ։ Լավ, հիմա մնի։ Դե ձևական։ Գավելի ասեմ։ Քո ուրեմն քոստե կանգնելնա ձևական։ Քոստելա ձևականա, սա էլ ասում։ Ուշնա։ Բակարի հատես, բակարի լի։ Դե ուշա էլ կտարի, բասում ես շատ սխալ։ Մենք ուշալու չեն, արքալնել ու տանի կողքի կանգնած, էլ իլալ, ինչ հալա։ Այսօր շեղա ինքը ժողովրդին ասում է, ինձ վարչապետ ինձ բաները կընտրեցի։ Ժողովուրդ սխալ։ Արի քեզ կարա եթես 100 կիլոն չեմ կարում բարձապես ապրես հիմա կնես դրա մարենք ստեկան ինչի համար է ստեկան իմ տան համա Երրորդ ճանապարհը լավ մասնակցող է։ Մենք ձեզ երրորդ ճանապարհ առաջարկում ենք։ Այդ ճանապարհը լավ գիտենք, հիմա այդքան հետ չնա։ Լավ, դե 1 կիլոմետր որ հետ է, չգնանք այնտեղ, տեսնենք ինչ վիճակա ու։ Ամեն մեկին դեր հիմա հետ է, համասի հաճի պատասխանի։ Որ մասնա, որ օտանից են մարտունի, ուրիշ են մարտանում հիմա ոչ մի։ Քեզ ինքն ոնց որքին անում, հիմա ինքն ոնց որքին։ 11 ընտանի որքին։ Հարց ունեք, ծավալիք եք պատասխանել։ Չէ, իրոք, եկեք ես ասի լավ չվերաբերվենք, հա ժողովուրդ։ Դուք էստեղ եք ղափանում, ղափանում եք։ Գնանք այդ մարդկանց հետ էստեղ։ Ուրա, չեն տենում, չեն տենում, չեն տենում, չեն տենում։ Շուտ էս հիմա դրա համար չես։ Դրա կարևորը դուք դրա համար ենք եկել։ Դուք եկել եք միասին ամենաճակատագրական բայի։ Լուսավոր Հայաստանը միշտ ալիանտրանք կդնի։ Հիմա հիմա դա է, այլ ընտրանք, ոչ մի սխալ բան չեն կարել։
100% կարող եմ ասել։ Հիմա ճիշտ ճանապարհը դա թե։ Լավ, Ժողովուրդ ջան, հիմա մենք եկել ասենք, ստեղ ձեզ ասենք, այնտեղ մարդիկ կան, ու կարևոր է այդ մարդկանց մոտիկները 40 օրա կորցրել են։ Մենք չենք կորցրել։ Մենք 2 տարի ժամանակ չենք կորցնում, ժողովուրդը քնած է։ Կներեք, էլի մեզ այդ մասով մի ասեք։ 2 տարի հայհոյանքի տակ ենք ընկել ժողովրդի մեր իրանց դեմ խոսալու համար։ Ինչի մասին ենք խոսում։ Չէ, մարդկանց, չէ, մարդկանց, եկեք չխոսանք։ Բայց հիմա դրա խոսալու ժամանակը չէ։ Հիմա, հիմա Երևան դարձած իմ Երևանի ետները հիշում։ Դրանից առաջ է 3 ժամ հանգստանում ճանապարհի։ Մենք որ է ժամը 5-ին է, ժամը 5-ին է։ Եկեք պատվիրակությունը ստորագրած պատվիրակությունը իրինը Բաթևով։ Եկեք դեր Բաթևով։ Եկեք եկեք ժողովուրդ ուզի փոքր Շիվանով։ Եկեք ժամը 5-ին։ Ամեն օր գալիս ենք ստեղ։ Այս տարի, ես ատեմ 7-8 անգամ գալիս։ Ես ասում եմ 2 ժամ համբերեցեք, մեր հետ կգա կտեսնակ, տեսնեք 5 հակապատվիրակ ո՞նց հակապատվիրակ։ Ահա հիմա ես տեք կա հանգստանալու ժամանակ չկա։ Տեք կանգնելով ժամանակ եք փորձում Բաթևով կարակնալ։ Բայց եթե հիմա փոխվեց, չենք փողալու։ Լավ դե, փակենք, փակեն մարդը։ Լավ մնացեք, Աստված ձեր հետ։ Մեր հետ, ոչ թե ձեր հետ։ Մի առանձնացում մեզ ձեզ։ Վելա գնացեք ժամանակ։ Այն որը ժողովուրդը գողել։ Դավաճանները պետք է հեռացվեն։ Միանշանակ, միանշանակ։ Ու պետք է հեռացվեն ոչ թե վայելեն, այն ինչ որ իրանք ձերք են վերել արյան գնով, այլ պետք է Դատաստանի առաջ կանգնեն։ Ցանկացած մարդ ներկայացնում ուրա պաշտպանության նախկին նախարարը Դավիթ Տոնյանը ուրա ինչու՞ չեք բարձրացնում ազգային ժողովի ամբիոնից նոր ասեցի սոցիալական ցանցերի բերումը ոտքունը կադրը Դավոն Տոնյանն է վիրել վերնա քիչ առաջ ասեցիք որ շատ կարևոր հարց էի բարձրացրել վերջի հարցը պատասխան ժողովի ճիշտ է իսկ մնացած բոլորը ով օրենք են խախտել ու այս երկրին վնաս են տվել պիտի դատարանի առաջ կանգնեն բայց այս իշխանությունը այս 51 տվիցեք սկսենք այն իշխանությունը որ հիմա թևերը փռած են պաշտպանումը բոլոր է դրանց ասում է սաղին դատելու եմ փող եմ հետ բերում մի հոգու դատել եմ չէ ուրեմն հիմա ինձ դա մի պահանջեք հաջորդ իշխանությունը պիտի դա որովհետև ես էլ չեմ հավատում գլխավոր դատախազից պահանջեք հա գլխավոր դատախազից պահանջում եք խամաճիկներին տալեն է վերսերվիսը ինչ անում լավ մնացեք մենք ուշանում ենք պիտի գնանք այնտեղ հա դե ոնց որ ժողովուրդ բայց մեկ էլ մի հատ անամես հարց էլի ասենք դիսկուսներ գրաֆանում ա գնալու ասենք դու ինչով կարակ աջակցեք բարյական աջակցնից բայց չնայած բարյական աջակցնը հերատոնա ցույց տալ է թեջ նախ մենք որպես ըստ պետության առաջնի քաղաքացի երկրորդ պաշտոնյա մի հատ ուզում ենք հասկանալ ո՞հ ավորոշը որտեղ ավորոշը մեր սահմանը պետք է անցնի ո՞նց են իջացնում են դիրքերից ուզում ենք կապանի քաղաքապետին տեսնենք հասկանանք ո՞նց է իրավիճակը ո՞նց կարանք ելքեր գտնենք որ կանք այստեղ ասենք հասկանանք Դե հիմա ի՞նչ ասեք։ Ներ կառավարությունը բանակ դիպի է։ Չեմ հասկանում։ Լավ, չէ, ես շատ լավ հասկանում։ Այսինքն Գորիսը հարցերով ուտեց։ Հաշվեք հապա։ Մենք չենք կարող, մենք ձեռները ցանածցնենք, ասենք վեր ժամը ինչ վերջացավ ուշա։ Դենց հնարավոր չի ժողովուրդ, մենք պիտի շարունակենք ապրել։ Մենք ապրենք, մենք չենք ապրել։ Ժամը 5-ին է նույն խնդիրը։ Այսինքն դա լինում։ Դա գնանք շուռու։ Չէ, մնացեք այստեղ խնդիրով։ Օրինակ, բարդերությունը որնա։ Բայց պիտի իշնենք այնտեղ, հետո վերադառնանք։ 5-ին խնդիրը որը։ Չէ, այստեղ խնդիրը լուծեցեք, համոզվեք, որ խնդիր լուծող եք, գնացեք կապան։ Ժամանակ տվա։ Ահա, հիմա ես մտածեցեք, հետո գնացեք կապան։ Ես օրինակ վստահ եմ, որ դուք հաշվում եք։ Եթե լուծով եք, դե լուծեք։ Կարակ լուծեք։ Ով կան եկել։ Հիմա հարց լուծել չի լուծել։ Չէ, ուզում եմ ասեմ, օրինակ ֆինանսական ոչ գործ։ Չէ, բայց ինչի՞ կապան ոչ գործ։ Պիտի գնային կապան։ Հիմա նույն խնդիրն է, կապան են, Գորիսը նույն խնդիրն է։ Ճանապարհը ասում եք, ինչ որ խնդիր պիտի լուծենք։ Մենք ուզում ենք գնանք շուռու խով, տեսնենք այնտեղ ինչ կա։ Եղել է բան, շուռու խնելա փակ։ Շուռու խնելա փակ։ Էստին վիճակը։ Նույն խնդիրն է նա, Գորիսուն կապան։ Եթե ինչ որ խնդիր պիտի լուծեք, Գորիսինը լուծեցեք, շարժվեցեք կապան։ Եթե բայց Գորիսի ժողովուրդը կապանի նույն ժողովուրդը չի։ Եթե մյուս թիմը գալիս է, քաղաքացիներն են ապրում, այստեղ դուք եք ապրում։ Եկեք ես ասիրաբար, չմոտենա մարդը։ Եթե ախր դուք այնտեղ են մարդը։ Հա, հիմա իմ ասածը չհասկանում, ի վարկան եմ հարցնում։ Եթե խնդիր լուծող եք, նույն խնդիրը ստեղ ասեմ ուծեք։ Նախ մի հատ գնանք այնտեղ խնդիրը հասկանանք, նոր ասում եք, չէ՞ որ կարապայացնում եք, լուծեցեք։ Հասկանում եք, կապանում է, էլի։ Ի՞նչ տարբերություն։ Հիմա մի րոպե։ Հասկանում եք, այնտեղ ուրիշ ժողովուրդ ապրում, այնտեղ իրա քաղաքացիները այդ քաղաքացիները։ Պարզա չէ՞ որ ընդիմադիր падգամավորը չի կարա գնա հիմա բանակցությունների սկզբին։ Հա, դե բնականա։
Լեզուր ոչ։ Հիմա ես պիտի հասկանամ ձեր մոտ ինչ վիճակա։ Ամենա խնդիրն է որնա, ես հերվից գիտեմ, հերվից լսել եմ, բայց կարևոր եմ համարել որ այսօր մենք ստեղ լինենք ձեր մոտ, ձեր հետ։ Ողջունում ենք, միանշանակ ողջունում ենք։ Ոչ չգանք էլ ասում եք մեկը չեկավ, չէ՞։ Մեկը չեկավ իմանալուց։ Քարտեզները երեք գնացել են գիտությունների ազգային ակադեմիա, ընդդեղի խորհրդային միության ժամանակվա քարտեզների մասնագետների հետ նստել նայել են։ Հիմա տարբերակներ կա, բայց պետք է բանակցի այդ տարբերակները։ Դու գնում ես բանակցի։ Չէ, ես չեմ կարա բանակցեմ, որովհետև ես կառավարության ներկայացուցիչ չեմ, ես գործադիր չեմ, ես վարչապետ չեմ, ես ԱԳՆ չեմ, ես պաշտպանության նախարար չեմ։ Հիմա թե ԱԳՆ-ում են։ Եթե ոչ բանակցեմ, ոչ Լավ, Արմեն ջան, գնացինք։ Մի շլեղություն տվեցիք նեղ։ Վերջագորժակուն։ Միանամես հարցան, նույնը հետ դա հետա դապած։ Հա, քարտի գալի, գումարներ են ներդրած, բիզնեսներ են ունեցել։ Հա, այդ մի կողմ։ Ահա։ Հիմա կոնկրետ որոտանում եմ չեմ խոմար քաղաքացիական վարձատանն է։ Սեփական հող են ունեն, հարկ է մուծել։ 20 եւ ավել տարիներ։ Այո։ Տուն են կառուցել։ Ահա։ Այս տղա արճակ պայմանավորվածության համաձայն, մեր իմպորտեդ կառավարության համաձայնությամբ լուր, գխիկոր մարդկան սեփականությունը պետք է տվածվի այո թուրքերի դե հիմա շամիների մնացած ամեն ինչ այդ մարդկանց ով ինչ պետք է փոխածուցի մնացած ամեն ինչ ինչ չէ ծղտում գրած չի կառավարությունը կամ պիտի բանակցի որ հակառակորդից ճշտամուց ինչ որ բան ստանա կամ պիտի ինքը ինչ տան ասում եմ հələմյա 5 միլիարդը փոխածուցում ա տվա դրանի չէ ուղ տենտրան անիգնասեր էշերը բանկի ղեկավարի հետ շատ հարցամեջ իրանց գործադիրից Միգուցե ներքին բանակցություն, մենք կարող ենք բանակցենք կառավարության հետ, դի քննիները հասկանանք, մենք կառավարությանը սկիզբից քննիները մենք նոր հեծանիք չենք ստեղծում, քննիները սա դեր տեղակի գիտեն։ Գիտենք, բայց դեր ասեն ես չգիտեմ, ասեն լավ է, հավանական որի գալեք։ Պրոստը ուշացած քայլա, էլի ողջում էլի ավել։ Լավ է, ուշան ավելի ուշ, բան չունեմ ասելու։ Ինձեր որ չեք հասնում, այդ այ ուշացած։ Մենք այս ընթացքում պատերազմը սկսել ենք 4-5 անգամ, եկել ենք չէ, մենք չենք մի կարվեք ցեֆես, մի դարձանք, մենք էլ այդ ժամանակից ենք։ Ես Դավիթ Բեկել եմ եր, մենք սեփների կոմունալիշ ենք։ Մենք եկել ենք այս ընթացքում, բայց դուք մեզ չեք տեսածու բան։ Այդպես կանա։ Լավ, բանկա դուք ձեր, չգիտեմ ինչ խնդիր լուծեցիք, բայց հուսով եմ մի բան լուծեցիք, մենք չհաշվեցինք։ Ես վարչապետին գիտեմ, քիչատուն ինչ ուրես փոխոսակ։ Մենք թողեք մտնեն մի թողեք